Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր Ծիրանից են բոլորը խոսում, ես էլ խոսամ։ Հիմա տեսնում եք, չէ՞, ասենք ամբողջ աշխարհում ինչքան լավ է, որ ամենտեղ հայ կան, ամենտեղ ձեզ կարող է ձեռք մեկնեն, ամենտեղ մենք մեր արժանապատվությունը պահենք, և այս պրոցեսին եկեք մի հատ պրոֆեսիոնալ աչքերով նայենք և որոշակի վերլուծաբանություններ անենք։ Հիմա տեսեք, օրինակ մարաթոններ են անցկացնում, ինչի մարդիկ փող չեն տալիս, գիտեք, չէ՞, ոնց որ հիմա աչքի դեմը տեսնում ես, մեկը սոված է, ցանկացած հայ, ցանկացած ուրիշ ազգի ներկայացուցիչ կգնա մաքսիմալ իր օգնությունը ցույց կտա իր աչքի դիմացը, բայց որ գան ասեն այնտեղ մի 70 կիլոմետր են կո մեկը կա օգնության կարիք ունի, ու հավատացած եղեք 100-ից երևի կարող 80-ը չանի, ոչ մի բան, որովհետև այդպիսի բաների նկատմամբ մենք մեր հավատը կորցրել ենք, և դա նորմալ է, մենք չենք կարող հավատանք ինչ-որ մեկի, որովհետև երկար տարիներ փորձը ցույց է տալիս, որ այդպիսի մարդիկ միշտ հաճախակի ավելի շատ խաբում են, և փնտրում են ինչ-որ ծանոթներ, փնտրում են ինչ-որ կառույցներ, որոնց միջոցով այդ փողը լվան, որ այնտեղ մեջը մի բան աշխատի, որովհետև նորմալ մարդիկ շատ քիչ են, մեր կողքերը մաքուր, գոնե որ ասենք սկզբի համար գոնե փողից որ զզվեն, էլի, ով որ փողից զզվում է, կարելի է այդ մարդու հետ գործ ունենալ։ Հիմա տեսնում եք Ծիրանի պահով, տեսան Ծիրանը, տեսան որ պետք է օգնեն, գային կօգնեին, եթե հավատացած եղեք, ես կորոնավիրուսը չլիներ, ես ճգնաժամներ որոշակի թեթևակի, ինտեղ կարող ավտոներն էլ առնեին, իրանց սամելոտ նստեին, սիրուն գնային տու, կրկնակի գինել տային այդ ավտոներին, մի խոսքով այնս ճամպու դնեին, որ այդ մարդիկ էլ մորանային, որ ինչ-որ ֆուդսիտի գոյություն ունի։ Հիմա գիտեք, ասենք կյանքը էլ ինչ-որ պրոցեսներ կան, ինչ-որ մեր սիրտը ցավում է մեր չոր զոհերի համար, ինչքան օրինակ մտածում ենք էլի, նույն այսպիսի բաներ էլ ալում կյանքում, չգիտեմ, ասենք բարոյական տեսակետից ես ձեզ ասել եմ, ոչ դատավոր եմ, ոչ էլ դպրոցի ուսուցիչ, ոչ գնահատականներ դնեմ, աշխատում եմ այդպիսի երևույթներին չդնեմ, որովհետև դա էտը վսյո սպանտանը պալուչայց էլի, ասենք մարդը որոշակի բաներ կատարվում է, որոշակի կան օրինաչափություններ, որ չի ստացում էլ ինչ-որ նայես, ես ես պահով չեմ ուզում ասեմ, ես ձեզ ուզում եմ ասեմ, որ մենք մեր միասնական կերպարը երբեք չեն կորցրել, այդ բարոյականությունը չեն կորցրել, մեզի միայն մնում է այս ամեն ինչից բացի որոշակի քաղաքական ճաշակ ունենանք, ու հիմա կասեք ես նստարանի որ նստում եմ, որ ես Փաշինյանից չխոսամ չի լինի, ես խոսում եմ ասենք Իրան եմ լավություն անում, որ դրա համար խոսում եմ, և մնացած բոլորներին, ովքեր ինչ-որ մտածում են, դուք չեք տեսնում սրանք, ես ինչ մեռելային դեմքերով ման են գալիս, մեկը չի ելնում, չի խոսում, գնահատականներ տալիս, բայց Ռուսաստանի մեր հայրը, ամբողջ աշխարհի հայրը դեսպանատների առաջից ինչպիսի ելույթներ են ունենում, սենց հետաքրքիր գնահատական տան, խոսան էլի ինչ-որ մի կապ լինի, մեռելային իրավիճակ, բացարձակ սենց բաբշե, ոչ խոսում են, ոչ ասում են, սա ասենք Ծիրանի պահով համարում եմ, ես միշտ գիտեք ձեր հետ ուզեցել եմ խոսամ են Ստեփան Փարթավյանի մասին, այն որ ահավոր վատ հայուանքներ ա տալիս, գիտեք միշտ ինչն ա իմ համար հետաքրքիր եղել, ասում եմ արա այս մարդը որոշի ասեն գրագետ մարդ ա, բայց տեսնում եք իր գրագետությունը ոչ մի լսարան չի հավաքում, անպայման դրա հայուանքները չլեն, մենք օրինակ ես իրա մասին չէ իմանա, զգում եք ես կյանքն էլ այդպիսի բան դարը, ժողովուրդ ջան, որ ասենք նորմալ հանգիստ կյանքով ապրում ես, ոչ մեկ շանտեղ էլ չէ դնում քեզի, անպայման կամ պետք է ես իմ լուր բարձանաս, կամ էլ ասենք ճայիճի կեղտի մեջ լինես, որ ու այնպիսի յուրահատուկ ձևով, որ ինչ-որ քո վրա ուշադրություն դարձես, ես միշտ օրինակ ճիշտ ասած այդ մարդուն քննադատել եմ, որ եթե դու հասել ես այդպիսի գիտելիքների, շատ վերլուծություններ ես ճիշտ անում, օրինակ մեր ազգի այդ արատավոր երևույթներ ասենք հայոյի մաս, շատ հասարակ բան է էլի հայերեն խոսալ, միջև հիմա մեռը ասելով, ոչ հայերեն գրում են այդ կոմենտարիաները, այդ աննորմալ լեզուն որդուց են գտել, դե երևի որ տառերը չգիրեն, որ նրանք թուրք են էլի երևի, կամ էլ ասենք մարդիկ են, ինչպիսի մի
ճգնաժամի մեջ են, այդպիսի մարդիկ էլ կան, որ փող չունեն ուրիշ հեռախոս առնեն, թե ես չեմ հասկանում, ինձ ձեով այդ պրոցեսները, մի խոսքով չեմ խորանա, ոչ էլ կքննադատեմ, այդ Ստեփան Փարթամյանն էլի, գրագետ մարդ ես, այ մարդ, այդ են չես դրել, այդպես հայհոյանքներես խոսում, դրանով ես ուզում դու հեղինակություն ձեռք բերես կամ էլ բոլորը քեզ դրա մասին, քո մասին իմանան, պատկերացնում եք չէ ժողովուրդ ջան, ինչքան աննորմալ վիճակ է, հիմա շեղվենք մի քիչ Փարթամյանից էլ, ասեմ, որ այս ծիրանի պահով տեսակ չէ, օրինակ մեր միասնականությունը ոնց աշխատում, ինչքան արագ է աշխատում, դրա համար միշտ իմացեք, որ այսօր ամբողջ աշխարհի հայությունը, որ չի օգնում, որ կոնկրետ բաներ չի անում, օրինակ այդ կառավարության դեմքերին, դրանց դեմքերին նայեն, ասեն, բան էս մի երկու դոլար կարակ մեր հայություն, փող գցեք են, կասկադը վերջացնենք, ամոթը, մարդիկ հելնում են, ընդեղից արդեն անդունդի մեջ են ընկնելու, ախր ոչ մի բան չեն անում, սրանք ժողովուրդ ջան, դուք ինչքան ժամանակ պետք է անցնի, դուք չիմանաք, թե սենց ես լավ խոսացի վերջում էլի անցա մեր ոչխարներին, սա պարզապես անթույլատրելի է, ձեր ցավը տանեմ, ինչքան կարելի է դրա մասին խոսալ, հավատացեք էլի, ես այսօր ոչ մի անձնական շահ չունեմ, ինձ համար պետք է հարց լուծող մարդ, որը մաքուր աշխատի, այսքան փորձը պետք է որ մեզ հերիք լինի, չէ, խրտվիլակին, սա գալիս ես ոչ խոսալ գիտի, ոչ բան գիտի, հասկանում եք ժողովուրդ ջան, հարց լուծի, իմ ազգը անվտանգ լինի, ոչ մի ինչ-որ խնդիրներ չունենա, հիմա դուք հասկացող մարդիկ լավ էլ գիտեն, որստեղ ոնց էին ասենք անել, բանակներ կողքից ինչ խոսակցություններ են գնում, չնայած ինչ-որ պահեր կա, սպասելիքներ, բայց գտնում եմ երևի սրանով ավարտվի, որովհետև չի հաջողվի դրանց, ու հետո էլ հոգեբանությունը մեր մեջից պիտի լրի դուս գա, անպայման մտածել ենք, բանակցություններ ենք վարում, որ ինչ-որ մի բան տանք, հա, դժվար է պահելը, բան չունեմ ասելու, բայց այդ հոգեբանությունից էլ բրի սուրտին ես, որ անպայման պիտի մի բան տաս, թող իրանք մտածեն, իրանց հետույքը մռմռա, որ իրանք մտածեն մի բան իրանք տան, որպեսզի մենք չհարցակվենք, այսպիսի պահեր էլ կա, եթե այսպիսի մոմենտներ էլ կա, էլի ժողովուրդ ջան, պիտի հասկանաք, որ այդ ղեկավարը պիտի համապատասխանի այս ազգային զարթունքին, այս ազգային ոգով, այդ դուխով, մուխով, գրելով չի ցավը տանը, այդպես բաներով առաջ չես գնա, այսի սաղ սրա ամեն ինչը ձև ա, բավջե բովանդակություն չկա, տեսնում եք ինչպիսի գործարար տղեկ կային, տեղ տվեցին, ամեն ինչ արեցին, ես աշխատեք, ոչ փող ենք ուզում, վերջի վերջում այդ փողով չի ամեն ինչ, հիմա մարդ եկեք ամեն ինչ ստեղծել ես կյանքում, մի աման լափի համար արժի ինչ-որ խորանաս, մտածես թե ծորի ծորը ինչ-որ մի բանից օգտվի, չգիտեմ, այդպիսի մարդիկ էլ կան, կարող է իրանց կյանքի նպատակն ա, դա այբոխս եմ զարով է, մի խոսքով էլի, սենց մոմենտներ էլ կա էլի կյանքում, հիմա ինչպես միշտ ավարտեմ մի երկու քարյակովս, մի քիչ շեղեմ ձեզ ես մտքերից էլ, не было в моей жизни места для меня. Делал все как надо, но не для меня. Обманутый ожиданиями, брожу я в недоумении, как будто и вовсе не было меня. Мне очень жаль, мне очень жаль, что ты не радость, а печаль, что ты не море, а причал, что ты не тот, о ком мечтал. Միշտ մտածեք, հենց երազեք այնպիսի բաների մասին և երբեք երազախապ մի եղեք, միշտ հավատացեք ու միշտ բռնեք ձեր նպատակը և գնացեք միջև վերջ, մենք գնալու ենք միջև վերջ, ես գնալու եմ միջև վերջ և ուսով եմ դուք բոլորդ կմիանաք, ստեսություն ձեզ։